երկրների համար էլ շատ մեծ հսկայական կորուստ է։ Նա մարդեր, ով իր մեջ գրում էր ֆրանսերեն լեզուն տարածում էր ամբողջ աշխարհով եւ այսպիսով երկու երկրների համար ահռելի կորուստ է։ Դուք լսում եք Շարլ Ազնավուր, որն էր ձեր ամենասիրած երգը։ Quelle était votre chanson préférée de Charles Aznavour? La chanson de Charles Aznavour qu'on préfère, c'est toujours la dernière qu'on a écoutée. Միշտ Ազնավուրի երգերից քո սիրած այնն է, որը վերջինն ես լսել։ Այսինքն չես կարա էլի մի հատ ընտրես։ Այսօր մենք շատ կարևոր էջ ենք փակում հավանաբար եւ Ֆրանսիա եւ հայ ժողովրդի կյանքում կարևոր մի էջ է փակում։ Այդ էջը ինչպես կբնութագրեր։ Չլսեցի վերջի մասը։ Կարևոր էջ ենք փակում այսօր եւ ինքը ինչպես կբնութագրեր այդ էջը։ Aujourd'hui, on peut dire que c'est la fin de l'époque de Aznavour. Comment est-ce que vous pourriez qualifier cette époque? Je pense que Charles Aznavour symbolise plus qu'une époque. Charles Aznavour symbolise un siècle de chansons françaises, un siècle de relations entre la France et l'Arménie, un siècle de succès. Et je pense que son plus grand succès, c'est que ces chansons continueront à être prises par tous pendant encore des décennies et des décennies. Շարլ Ազնավուրն ավելին էր, քան ինչ-որ մի ժամանակաշրջան, Շարլ Ազնավուրը մի ամբողջ դար էր ֆրանսիական երգի, հայ-ֆրանսիական հարաբերությունների եւ կարծում եմ նրա ամենամեծ ձեռքբերումը կլինի, որ նրա երգերը միևնույն է ապրելու են ընդմիշտ։ Ինչ ծրագրեր ունի, ինչ է պատրաստում անել ֆրանսիական դեսպանատունը, բացի այսօր այստեղ այցելությունից։ Հնարավոր է ֆրանկոֆոնիան նվիրվի Շարլ Ազնավուրի հիշատակին։ Quelle autre démarche est-ce que l'ambassade va faire, sauf de se rendre ici pour la mémoire de Charles Aznavour? Écoutez, la mort de Charles Aznavour a été un grand choc pour tout le personnel de l'ambassade. Nous avons mis nos drapeaux en berne aujourd'hui. Nous allons déployer une grande photo de Charles Aznavour sur la façade de l'ambassade. Et puis surtout, je pense que le sommet de la francophonie, qui se tient à Yerevan maintenant dans 10 jours, sera plus que jamais chez lui en Arménie. Plus que jamais, la langue française rayonnera à partir de l'Arménie. Դեսպանության ամբողջ անձնակազմը շոկի մեջ էր եւ մեծ տխրություն էր ապրում Ազնավուրի մահի կապակցությամբ եւ մենք դեսպանության շենքի դիմաց տեղադրել ենք նրա նկարը, ինչպես նաեւ մեր սոցիալական կայքերում դրել ենք սև գծով մեր նկարը։ Կարծում եմ դա նույնպես ֆրանկոֆոնիայի գաղտնաժողովի ընթացքում ֆրանսերեն լեզուն մի այլ կարգի կներկայանա այս իրադարձությամբ պայմանավորված։ Պարոն դեսպան, արդյոք Փարիզը ինչ-որ մանրամասներ է հայտնել ուղարկավորության հետ կապված, որտեղ ինչպես։ Est-ce qu'on a des informations sur l'enterrement? Non, ça relève vraiment de la famille. Դա ընտանիքի որոշելու հարցն է։ Ստեղյակ եք ինչ է կատարվում Ֆրանսիայում, Ֆրանսիայի հայ համայնքը այս բանը։ Est-ce que comment la communauté arménienne de France va procéder, va commémorer? Je pense que tous les Français, et pas seulement les Français d'origine arménienne, sont extrêmement touchés par la mort de Charles Aznavour. Aujourd'hui, il n'y a pas de différence entre les Français d'origine arménienne et les autres. Կարծում եմ ոչ միայն Ֆրանսիայի հայ համայնքը, այլ բոլոր ֆրանսիացիներն են, բոլորն են այս նորությամբ նորությունը տխրեցրել է նրանց եւ այսօր բոլոր ոչ միայն հայերը, այլև ֆրանսիացիներն են տարբեր ձևերով հարգանքի տուրք մատուցել։ Et aujourd'hui, les Français et les Arméniens sont un seul peuple. Եվ այսօր կարող ենք ասել, որ հայերը եւ ֆրանսիացիները ոնց որ մի ազգ լինեն այս։ Merci.